Adobe Illustrator-ի 26 թվականի նոր տարբերակում կատարվել է փոփոխություն Transform Edge վարանակում։ Եթե մենք ունենք մի քանի օբյեկտ և այժմ բացենք Transform Edge վարանակը Object Transform ենթամենյուից, ապա վերևում դուք կարող եք տեսնել, որ հայտնվել է Absolute նոր հնարավորությունը, որը թույլ է տալիս փոփոխել օբյեկտների չափերը աբսոլյուտ ձևով։ Եթե մենք ունենք այս բոլոր օբյեկտները և այստեղ մենք ներմուծենք որևէ մի չափ, կարող ենք սեղմել նաև վերտիկալի վրա, դուք կտեսնեք, որ բոլոր օբյեկտները համապատասխան կփոփոխվեն 100 point-ով իրենց սկզբնական չափերից։ Մենք կարող ենք նաև այստեղ ներմուծել վերտիկալը և կատարել փոփոխություններ։ Սա relative հնարավորությունից հարաբերական տարբերում է նրանով, որ հարաբերականը փոփոխում է իրենց չափերը ըստ նրանց սկզբնական չափերի հարաբերության։ Սա հեշտացրել է փոփոխել օբյեկտները կոնկրետ ճշգրիտ մեծություններով։ Ավելացնենք նաև, որ նոր Illustrator-ում այժմ հնարավորություն է հայտնվել էքսպորտ անել asset-ները կամ artboard-ները TIFF ֆորմատով։ Եթե մենք, օրինակ, հիմա սեղմենք TIFF և այստեղից բացենք մեր վարանակը, դուք կտեսնեք նաև, որ artboard-ը նույնպես մենք հնարավորություն կունենանք էքսպորտ անել TIFF-ով։ Սա Adobe Illustrator 26 թվականի վերջին տարբերակի մեջ կատարված փոփոխություններն են։